Մեր հայ դաքրի առաջին բաժինը կդրամատրենք հայ մանուկի դարվան նվիրված ազգային առաջնորդարանի առաջին պաշտոնական ծերնարգին։ Ընդառաջելով 2011-ը հայ մանուկի դարի հրճագող նորին Սուրբ Օձություն դերդեր Արամ առաջին կաթողիկոսի պատգամին, ազգային առաջնորդարանի դիգնած օժանդակ մարմինը 5-7-10 փետրվարի կեսօրին կազմակերպած էր դասախոսական ծերնարգը, որտեղի ունեցավ ազգային առաջնորդարանի Տիգրան և Զարուհի Տերղազարյան սրահին մեջ և որուն ընկերացավ ճաշկերույթ։ Ծերնարգը գվայլեր առաջնորդ սրբազանին Փարսաշնոր Տեր-Մուշեղ Արքեպիսկոպոս Մարտիրոսյանի ներկայությունը և հովանավորությունը։ Ներկային ազգային վարչության ադենաբեդուհի Դիգին Ռիմա Պողոսյան, ազգային առաջնորդարանի հանձնախումբերու ներկայացուցիչներ, նյութենական ներկայացուցիչներ և ավելի քան 100 մասնակիցներ։ Բացման խոսք արդասանեց Տիգնաց օժանդակ մարմնի անդամներեն Տիգին Հուրիկ Աբդուլյան, որ նաև գադարեց հանդիսավարությունը, անվողջունեց ներկաները, անդրադարձավ առիթին ու վեր առավ նոր սերունդին հանդեպ հոգածության անոր առողջ կազմավորման կարևորությունը։ Ողջույնի խոսք արդասանեց նաև առաջնորդ սրբազանը, որ նախ կատարեց սեղաններու օրհնությունը, ապա կանգ առավ ծերնարգին շարժարիթին վրա ու բարի վայելում մաղթեց ներկաներուն։ Ճաշի պահենիդ հաջորդ թափար դասախոսեցին Վահան Եվանուշ Շամլյան ազգային վարժարանի փոխտնօրենուհի Տիգին Ռիթա Քափրիելյան և տնօրեն Դիար Վազգեն Մադենյան։ Տիգին Քափրիելյան, իբրև մեկնագետ ունենալով վեհապար հայրաբերին պատգամը, խոսեցավ հայ դպրոցի բարդավորությանց և առաքելության մասին։ Նկատի ունենալով, որ մեծի տան ընգիլիկյո, կաթողիկոս, նորին Սուրբ Օձություն, դեր Արամ, առաջին վեհապար հայրաբերը, ընթացիկ դարին 2011-ը հրճագած է հայ մանուկի դարի, մեր բոլորին ուշադրությունը այս տարի պիտի սևեռի հայ մանուկը իբրև աբակա սերունդ ունենալու հերանգարի կարևորության վրա։ Ինչ կվերապերի հայ մանուկին և հայ դպրոցին փոխադարձ կապին, պետք է ասենք, որ հայ վարժարանին հիմնական թերը հայ մանուկին նկարագիրը գերդել և զայն հայեցի օրենքաստիարակելն է։ Ուրիշ խոսքով, հայ դպրոցը հայագերդման և մարդագերդման նվիրական թերագադարությունը, ինչպես նաև միջավայրի ժխտական ազդեցության թեմ պայքարելու ձանր բարդականությունը ունի։ Ինչպես վեհապար հայրաբերը իր պատգամի մեջ կսե։ Մանուկին դաստիարակության մեջ դպրոցին և ուսուցիչին թերը այնքան ազդեցիկ է, որ երբ մանուկը մեծնա, նույնիսկ իր հարաճացյալ դարիքին մեջ չի մոռնար դպրոցի իր ուսուցիչ ուսուցչուհիները։ Մեկնելով ամերիկյան շարք ուսումնասիրություններու տվյալներեն և անձնական փորձառութեն է, կհաստատենք, որ վիդեոխաղերը և համացանցը գրնան հոյակապ աղբյուրներ ըլլալ մանուկին դաստիարակության և միջքի զարգացման համար։ Այսուհանդերձ անոնց չափազանցված օգտագործումը գրնա նաև շատ վնասակար ազդեցություն ունենալ մանուկին վրա։ Գարկ մու ուսումնասիրություններ կհաստատեն, որ երկուքեն 14 տարեկան մանուկներ շաբաթը 28 ժամեն ավելի կանցնեն հեռադեսիլ դիտելով, վիդեոխաղերով, համակարգիչներով և փչիչային հեռացայնով զբաղելով։ Այս գրնապատճառը լալ աբակային մանուկին մոտ ADHD-ի, Attention Deficit Hyperactive Disorder-ի առաջացման։ Ահա թե ինչու AAP-ն, American Academy of Pediatrics-ը, գթելատրե վերոհիշյալ սարքերու կործածությունը թույլատրել մանուկին 2 դարեկան ըլլալեն ետք, միայն, և սահմանապագել օրական 1-2 ժամերու մեջ, այնալ, ձնողի հսկողության տակ և դաստիարակչական ծրագիրներ դիտելով։ Դպրոցական կյանքեն ներս մանուկի մահաճողությունը կամ ցախողությունը հիմնականորեն գախյալ է անոր մտային կարողութենեն և ֆիզիկական ու հոգեկան իրավիճակեն։ Ահա թե ինչու բացասական այս բազմաթիվ երևույթներուն առաջ կառնելու համար
Նյու Յորքի համալսարանի ընկերային ծառայություններու մասնակից Ջեֆրի Սայնֆելդ ծնողներուն կհանձնարարի։ Առաջին. Հերադեսիլ դիտելու եւ վիդեո խաղերու դրամատրել օրական 2 ժամ միայն ծնողի հսկողության տակ։ Երկրորդ. Ժամանակ ստեղծել ընտանեկան օկտավետ եւ թաստիարագիչ սպաղումներու։ Երրորդ. Մանուկներ սպահեցնել ընդհանուր գիտելիքներ զարգացնող խաղերով։ Չորրորդ. Ընտրիկի բահը վերածել ընտանեկան համախմբումի, ստեղծել չեր մտնոլորտ, ուր կարելի է ընտանեկան զրույց ունենալ։ Հինգերորդ. Մանուկներուն չարդունել ընտրիկի բահուն հերադեսիլ դիտել։ Վեցերորդ. Դնային աշխատանքը գադարելու և թաս սորվելու ժամանակ արգիլել MP3-ին, այսինքն երաժշտություն մտիկ ընելով թաս սորվի։ Յոթերորդ. Մարզանքը աշխուժացնել, զանոնք անդամակրել մարզական խումբերու և մասնագից դարձնել խաղերու, մրցումներու, նույնիսկ դունեն դուրս ելնելով իրենց հետ մարզանք ընել կամ խաղալ։ Կուզեմ այստեղ փակակից մփանալ, ասելու համար թե անոնք, որոնք միջին արևելքեն են, գիհիշեմ, որ մանուկները աբահով միջավայրի մեջ կմեծնային եւ հաջախ թաղին մեջ թրացի դարեգից ընկերներու հետ կխաղային, իրարու հետ կհաղորդակցեին եւ այս խաղերուն շնորհիվ անոնք կունենային ֆիզիկական, բնական առողջ վիճակ, ինչպես նաեւ դարեգիցներու հետ հաղորդակցության հարաբերության շնորհիվ իմաստավորեին իրենց ինքնությունը։ Դժբախտաբար ամերիկաբնակ մանուկները այս բերջանքեն զրկված են։ Վերոյշալ մասնակետը խորհուրդ կուտա նաև մանուկներուն ընչասենյակին մեջ հերադեսիլ չթնել, ինչպես նաև քաչալերել, որ իրենց մասնակցությունը բերեն դան զանազան աշխատանքներուն։ Դագավին վերջերս Միացյալ Նահանգներու նախագահ Օբաման իր հունվար 25-ի ջարին State of the Union Address-ին մեջ ծնողներուն գթելատրեր, որ իրենց զավակները քաչալեր են, դպրոցեն վերադառնալ է յետք, իրենց ժամանակը սպարել դպրոցական բարդականություններ գադարելով եւ թասերը սորվելով, փոխանակ պատկերասպյուրին արչև քամբելու Երևույթ մը, որ համաճարակի վերածված է։ Հարկելի ներկաներ, մանկության դարիներուն է, որ գգազմավորվին անհադին հասկացողությունը, մտածողությունը, թրիչքներն ու երազները, այլ խոսքով անհադին նկարակիրը։ Մանուկներն են մեր աբական, հետևաբար անոնք մշտապես մեր ուշադրության կետրոնը եւ քուրքուրանքին Արարգաները պետք է ըլլան, որբեզի հայրենիքեն հերու աբրող արյունով հայ, միջավայրով ամերիկացի, այսօրվա մանուկը աբակային գարենա թիմակրավել գյանքի հրամայականները, մարմինով, միտքով եւ հոգիով առողջ, հաճող, բարձր փարոյականի դեր անց ու բադվապեր հայորդի ըլլա։ Պետք է աչալուրջ կերպով հսկենք Ուսադար հանդիսանանք անոր ֆիզիկական, հոգեկան եւ սկացական զարգացման եւ աճման։ Այս բոլորը գիրականանան ու մեր նպատակը դիմաստավորվի միայն ու միայն խոր համոզումով եւ հետեւողական աշխատանքով։ Հավանաբար մեզ մեջ շատեր այս տարիքի մանուկներ չունին, սակայն իրենց շրջապատին եւ ընտանեկան հարգին տակ անգասկած որ Գամ փոքրիկներ, որոնց համար դրված խորհուրդները հուսանք օգտակար կգրնան ըլլալ։ Շնորհակալություն։